Ժողովրդյան բարև ձեզ։ Այսօր ես կրկին խոսելու եմ խաղաղության եւ պատերազմի մասին։ Ընթացքում կասեմ, թե ինչի համար է այս թեման շատ կարևոր։ Տեսեք, մի քանի օր առաջ իշխող քաղաքական ուժի ղեկավարը հայտարարեց, որ Ադրբեջանը լեգիտիմ հիմքեր է փնտրում Հայաստանի դեմ նոր պատերազմ սկսելու համար։ Հիմա տեսեք, կա այստեղ երկու խնդիր։ Առաջինը, Նիկոլ Փաշինյանը հրապարակավ հայտարարում է մեզ բոլորիս եւ հատկապես իր ընտրողներին, որ նրանց բոլորին խաբել է, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը եկել է կեղծ խաղաղության օրակարգով, մարդկանց դռնետուր ընկած համոզել է, որ ինքը խաղաղություն է բերելու եւ նրանց որդիները չեն գնալու պատերազմի։ Իսկ այսօր Նիկոլ Փաշինյանը խոստովանում է, որ իր խաղաղության քաղաքական կուրսը տապալվել է։ Եվ երկրորդ հանգամանքը սրա մասին, այսինքն նոր պատերազմի մասին հայտարարում է մեկը, ով միջև հիմա արդեն երևի 5-րդ ամիսն է զինված ուժերի գլխավոր շտաբի պետ չի նշանակել, այսինքն հնարավոր ռազմական գործողությունների դեպքում գլխավոր գործող կառույցի ղեկավար միջև հիմա չի նշանակել, սա մեկ։ Սրա մասին խոսում է մեկը, ում նշանակած պաշտպանության նախարարը որևէ կապ չունի անվտանգության եւ պաշտպանության համակարգի հետ։ Սրա մասին խոսում է մարդ, ով ինքը ռազմական գործողությունների ժամանակ ըստ համադրության գերագույն գլխավոր հրամանատարն է, իր տեսակով անպատասխանատու եւ իր տեսակով խաբեբա, եւ արդեն մեկ անգամ արդեն մեր ժողովրդին տարել է ողբերգության։ Այստեղ կա երկու ճանապարհ։ Առաջինը, կամ Նիկոլ Փաշինյանը շանտաժ է ենթարկում մեր ժողովրդին, ասելով, որ նոր պատերազմ է լինելու, որպեսզի մեր երկիրը տանի նոր ցավոտ զիջումների ճանապարհով, իսկ դե ամենք արդեն տեսնում ենք եւ Սյունիքի հատվածում, եւ տենում ենք Արցախի հատվածում, հատկապես Բերձորի աղավնու սուսի մասին է խոսքը, եւ ըստ էության մեր ժողովրդին ենթարկում են շանտաժի։ Երկրորդը, եթե ճանապարհը իրականում պատերազմն է, արդյոք ժողովուրդը պատրաստ է պատերազմի։ Արդյոք այն ժողովուրդը, ում այս իշխանությունը խաբել է, ում այս իշխանությունն ասել է, որ պատերազմ չի լինելու, ում ասել է, որ մենք այս ամեն ինչը պահելու ենք եւ կայունություն, անվտանգություն ենք բերելու, բայց հիմա ասում է, որ ժողովուրդ, դա մեզանից կախված է եւ մեր գլխին նոր պատերազմ է կախված բարիզբուն իմաստով։ Գիտեք, ես իմ հիմնական խոսքը այդքան չեմ ուղում այստեղ հավաքված մարդկանց կամ այն մարդկանց, որոնք տարբեր սուբյեկտիվ պատճառներով այստեղ չեն։ Դուք բոլորդ այստեղ հավաքվող մարդիկ, բոլորդ գիտեք, որ դրանք բոլորը սուտասաններ են։ Ես իմ խոսքը ուղում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր հավատացել են Նիկոլ Փաշինյանին, ովքեր այսօր էլ հավատում են Նիկոլ Փաշինյանին, ովքեր չեզոքություն են պաշտպանում կամ ասում են, գիտեք, մենք չենք զբաղվում քաղաքականությամբ, Նիկոլ Փաշինյանը ձեզ նոր շանտաժի ենթարկում, Նիկոլ Փաշինյանը ձեզ նոր պատերազմ է բերում, Նիկոլ Փաշինյանը ձեր համար նոր կորուստներ է բերելում եւ տարածքային եւ ցավոք մարդկային։ Ժողովուրդ ջան, այստեղ կա մեկ ճանապարհ՝ վերահաս պատերազմը կանխելու, Նիկոլական շանտաժները մի կողմ շպրտելու, կամ մեկ ճանապարհ՝ այս իշխանությանը դուրս շպրտել, ուրիշ տարբերակ չկա։ Եվ ուրեմն, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ